Բարի երեկո, եթերում զինուժն է եւ այսպես ավարտվում է հուլիսը, հետեւաբար ամառային զորակոչը, հետեւաբար նաեւ զորացրումը։ Նորեկներն արդեն զորամասերում են, փորձառուները տուն են վերադառնում։ Սա բանակային անցուդարձի ընդամենը 1 դրվագն է։ Բանակային շաբաթվա այս եւ բազմաթիվ այլ թեմաների մասին նախ համառոտ։ Ամփոփել արվածն ու առաջարկվել մանավանդ, որ անելիք դեռ շատ կա պաշտպանության նախարարինքից կոլեգիայի նիստն ու նախարարի հանձնարականները։ Ռուսաստանի Դաշնությունում մեկնարկել են միջազգային բանակային խաղերը, զինուժի հատուկ ռեպորտաժը տանկային բիաթլոնից առաջ։ Ավարտվում է ամառային զորակոչը, զինուժի անդրադարձը, նորակոչիկների մեկնման, զորամասերում նրանց դիմավորման, բանակային առաջին քայլերի, ինչպես նաև զորացրվողների տունդարձին։ Եվ ռեպորտաժ առաջին գծից մարտական շուրջօրյա հերթապահության նվիրյալները սահմանին, ամեն րոպե պատրաստ պաշտպանելու հայրենիքը։ Հուլիսի 28-ին կայացել է պաշտպանության նախարարինքից կոլեգիայի հերթական նիստը, ինչ ձեռքբերումներ կարող են կարձանագրել 2017 թվականի ուսումնական տարվա առաջին փուլում և որ թերացումներից պետք է դասեր քաղել։ Ոլորտային պատասխանատուների զեկույցներից և անկաշկանդ քննարկումներից հետո եզրափակիչ ելույթ է ունեցել պաշտպանության նախարարը։ Ինչ արդյունքներ են արձանագրվել 2017 թվականի ուսումնական տարվա առաջին ուսումնական փուլում և ինչ անելիքներ կան։ Հարցեր, որոնք կետ առ կետ ներկայացնում են պատասխանատուները։ Նիստի ընթացքում և հատկապես հաշվետու զեկույցներում քննարկվում են զինված ուժերի մարտական պատրաստականության, զորքերի ղեկավարման, մարտական պատրաստության, համալրման, կադրային քաղաքականության, զինվորական կարգապահության վիճակի ու բարելավման ուղիների վերաբերյալ թեմաները։ Ըստ ուղղությունների զեկուցում են պատասխանատուները, նրանց լսում և առաջարկություններ են ներկայացնում կոլեգիայի անդամները։ Ամփոփելով նիստի արդյունքները, Վիգեն Սարգսյանը մանրամասն ներկայացնում է պաշտպանական բնագավառում իրականացված ու ընթացիկ բարեփոխումները, զորակոչի շրջանակում կատարված աշխատանքները, արդեն իսկ գործող և ներդրվող ծրագրերը, զորամասերում նորակոչիկների ընդունման և պարապմունքների կազմակերպման գործընթացն ու ռազմաուսումնական հաստատությունների դիմորդների և շրջանավարտների վիճակագրությունը։ Իմ համար շատ տպավորիչ էր արդյունքը, որ Վազգեն Սարգսյան այս տարի ավարտած սպաների մեծ մասը կամավոր առանց վիճակահանության ցանկություն են հայտնել իրենց առաջին նշանակումը ստանել մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում։ Դա իրոք և պատիվ ապերում մեզ և ցույց է տալիս այդ տղաների վերաբերմունքը իրենց ծառայության։ Սահմանված ժամկետից շատ ավելի շուտ կլուծվի զոհված կամ առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովելու խնդիրը։ Հանրապետության նախագահի հանձնարությունը կկատարվի ոչ թե առաջիկա 3 տարիներին, այլ հենց այս մի քանի ամիսների ընթացքում։ Մենք ունենք ցուցակ, որը տարիներ շարունակ կուտակվել է և շատ դանդաղ են լուծումները տրվել։ Հանրապետության նախագահի հանձնարականներ լուծել հարցը 3 տարում, ապրիլին հնչեցրեց, մենք կարողացել ենք այս կարգավորումով խնդրի լուծումը պլանավորել մինչև ընթացիկ տարվա ավարտ։ Ասեմ, որ ակնկալում եմ մեր այդ համապատասխան բոլոր կառույցների և հանձնաժողովի գեր, ճշգրիտ, շատ պատասխանատու և շատ օբյեկտիվ աշխատանք։ Որևէ խախտում այս ծրագրում չի ներվելու, մենք դա պետք է բացառենք։ Հաշմանդամ զինծառայողների համար էլ սեպտեմբերին կբացվի վերականգնողական կենտրոն, որը համալրված կլինի միջազգային չափանիշներին համապատասխան սարքավորումներով և անհրաժեշտ մասնագետներով։ Իրականում դա լինելու է մեր տարածաշրջանում ամենաարդիական վերականգնողական կենտրոնը զինհաշմանդամների համար։ Մենք մեր զինհաշմանդամներին պարբերաբար օգնում էինք, հա, մի հոգու, երկու հոգու, ասենք լրացուցիչ վերականգնողական կուրս կարմիր խաչում անցնելու կամ բան, բայց դա հերիք չի, այդ մարդկանց այդ բուժումը պետք է տարիներ շարունակ, և շատ կարևոր է, որ իրանք այսուհետ ունենալու են տուն, որտեղ լիարժեք տիրոջպես գնալու են անվճար այդ ծառայությունները ստանալու։ Նախարարը ներկայացնում է նաև «Ես եմ, պատիվ ունեմ» և «Դիտակետ» ծրագրերի շուրջ կայացած հանրային քննարկումների արդյունքները, նշելով, որ նախաձեռնությունների վերաբերյալ հասարակության ամենատարբեր շերտերի արձագանքն ու գնահատականը չափազանց դրական է եղել։ Մենք ավարտել ենք «Ես եմ ու պատիվ ունեմ» ծրագրերի հանրային քննարկումները։ Շատ դրական արձագանք ունենք։ Ես սկսել եմ քննարկումները մեր խորհրդարանի 4 խմբակցությունների հետ, և պետք է ասեմ, որ բոլոր խմբակցությունները, այդ թվում ընդդիմադիր, միանշանակ սատարում են երկու նախաձեռնություններին։ Դրանից հետո ես քննարկումներ եմ անցկացրել ամենատարբեր խմբերի հետ՝ հասարակական կազմակերպություններ, երիտասարդական, բուհեր, ուսանողական խորհուրդներ, բոլոր այն կառույցների հետ, ովքեր կարող էին ասելիք ունենային սրա հետ։ Մենք ծանրագույն խնդիրը ակադեմիական տարկետման վերացման հակադրությունների փոխարեն լուծում ենք լիարժեք փոխմբռնման դաշտում։ Առաջին անգամ մենք ոչ թե ստանում ենք դրա քննադատություն, այլ հասարակության 78%-ի հարցումներով սատարում, և դա ինքը իրանով արդեն մեծ արժեք է։
բայց մենք պետք է այդ ծրագրերը որակով կատարենք, որպեսզի հիաստապություն չառաջացնի, այլ հակառակը ծառայի իր նպատակին։ Դիտակետը մի ծրագիր է, որի շնորհիվ առավել տեղեկություններ կստացվեն զորամասերին ներքին անցուդարձի վերաբերյալ։ Զորացրված երիտասարդին կայցելի մասնագետ անանուն հարցաշարով։ Եվս մի ծրագիր, որը անմիջական կապ ունի բոլորիդ հետ, եւ ես ուզում եմ դրա վրա հատուկ կանգ առնեմ, դա դիտակետ ծրագիրն է։ Այս ամառ զորացրված յուրաքանչյուր շարքային կազմի զինվորի տուն գալու է մասնագետ, սոցիոլոգիայի մասնագետ մեծ հարցաշարով, 60 հարց մոտավորապես։ Եվ այդ հարցաշարով անանուն, բայց զորամասի համարը ֆիքսած, հավաքելու է այդ մարդու կարծիքը ամենատարբեր հարցերի շուրջ, սկսած զորամասի ներսում արդարության խնդիրների, փոխհարաբերությունների, մինչև կենցաղային պայմաններ, մինչև մարտական պատրաստության իր ինքնագնահատականի և բազմաթիվ այլ հարցեր։ Որևէ մեկը չփորձեք նախազգուշացնել կամ որևէ մեկին ուղղորդել այդ հարցաշարին պատասխանելու տեսակետից։ Նախ դուք չունեք որևէ լծակ, որովհետև դրանք զորացրված մարդիկ են, և դուք հազիվ թե իմանաք, թե նրանցից ով ինչ է պատասխանել։ Մյուս կողմից դուք դրանով ուղղակի կվարկաբեկեք ինքներդ ձեզ, ոչ թե գործընթացը։ Վիգեն Սարգսյանը սպայակազմին հորդորում է նաև լուրջ վերաբերվել և առավել ուշադրություն դարձնել թեժ գծի գործունեությանը։ Եթե որևէ մեկի ուղղությամբ ես լսեմ, որ ինչ-որ մեկին ամոթանք է տրվել թեժ գծի վրա զանգելու համար, կամ դրա համար որևէ պատիժ է սահմանել, իմ արձագանքը լինելու է չափազանց կոշտ։ Որևէ մեկը չփորձեք կանխել թեժ գծով տրված տեղեկատվության հոսքը, դա վատ բան է։ Ավելի լավ է մենք ֆիքսենք խնդիրը, ձեր հետ միասին նստենք, քննարկենք այդ խնդիրը, լուծումը գտնենք, կամ դուք փորձեք իմ ինֆորմացիայի հոսքը ինչ-որ ձևով խափանեք, դա չի ստացվել։ Ավարտվել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան դիմումների ընդունումը, և ռազմաուսումնական հաստատություն ընդունված պատանիները սեպտեմբերից կհաճախեն Դիլիջանում գտնվող և բարձրակարգ պայմաններով ապահովված վարժարան։ Վիգեն Սարգսյանի վստահեցումն է, այդ հաստատությունը լինելու է Հայաստանի լավագույն ավագ դպրոցը։ Մենք ավարտում ենք Մոնթե վարժարանը դեպի Դիլիջան տեղափոխելու բավականին բարդ գործընթացը, 200 հոգի դիմորդ ենք ունեցել, հիմնական մասը ուղղակի զարմացրել են հանձնաժողովը իրենց վճռականությամբ, իրենց նպատակաուղղվածությամբ, իրենց պատկերացումով ապագա իրենց ծառայության մասով, և դա շատ ոգևորիչ է։ Ես կարծում եմ, որ այդ վարժանի արկայությունը լավագույն հուշարձանն է, որ մենք կարող էինք կանգնեցնել Մոնթեին, և պետք է պայքարենք, որպեսզի այդ վարժանը իրոք դառնա Հայաստանի լավագույն ավագ դպրոցը, դա տենց էլ լինելու է։ Եվ վերջում խոսք ուղված հրամանատարական կազմին։ Հայկական բանակի սպայի հեղինակությունը հասարակության շրջանում առավել բարձրացնելու համար յուրաքանչյուր սպա պետք է ներդրում ունենա անձնական օրինակով։ Շատ ուրախալի եղեք այն երևույթների նկատմամբ, որոնք սպայի պատվի հետ շատ են խաղում։ Մինչև ձեզ հասարակությունը չհարգի որպես ամենաբարձր օղակ, մեր բոլորի խնդիրները չի լուծվելու։ Իսկ դրա համար մանր հարցեր այս ուղղությամբ չկա, ես ձեզ շատ եմ խնդրում, զգոն եղեք, նենց արեք, որ հասարակությունը ձեզ ոչ թե ուղղակի սիրի, որովհետև դուք պաշտպանեք, այլ նաև հարգի, որովհետև հասկանան, որ դուք չափորոշիչ եք ամեն ինչի հասարակության մեջ։ Այսօր պաշտոնապես մեկնարկել են միջազգային բանակային խաղերը։ Հանդիսավոր արարողությանը ներկա են եղել մասնակից երկրների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները, այդ թվում նաև Հայաստանի պաշտպանության նախարարը։ Զինուժի նկարանող խումբը նույնպես այնտեղ է և կհետևի խաղերի ողջ ընթացքին։ Զավեն Մաթևոսյանի ռեպորտաժը խաղերի նախապատրաստման և մեկնարկի մասին։ Bana
Ռազմական խաղեր միջազգային մրցույթը Ռուսաստանի Դաշնությունում անցկացվում է 2015 թվականից։ Հիշում ենք նաև այն, որ հենց այդ նույն թվականին հայ տանկիստները մասնակցելով տանկային բիատլոնին գրավեցին մրցանակային տեղ եւ Հայաստան բերեցին T-90 տանկ։ Տարիների ընթացքում բանակային խաղերի շրջանակը ընդլայնվեց եւ այսօր 5 վարժաձևեր անցկացվում են Ռուսաստանից դուրս աշխարհի 5 տարբեր երկրներում։ Մի քանի օրերի ընթացքում իրականացվեցին վերջնական նախապատրաստական կազմակերպչական աշխատանքները։ Վաղը կարևորագույն օրերից մեկն է։ Ալաբինոյում հայ տանկիստները կմասնակցեն վիճակահանությանը։ Առավոտյան տողանի մարմնամարզության ու ընթրիքի ժամն արդեն անցել էր, երբ շտապում էինք մեր տանկիստների տեղակայման վայր, ծանոթանալու նրանց կենցաղ կացարանային պայմաններին։ Մեզ դիմավորեց տանկի հրամանատար սերժանտ Արման Արուստամյանը եւ անձամբ ներկայացրեց կացարանը։ Տանկային պիատլոնի ժամանակ տեղավորվել ենք ստեղ, ստեղ բացի մեզանից կան էլի մեզ հարևան պետություններ, տարբերեսի այն տեղնա, որտեղ որ մենք անցկացնում ենք մեր ազատ ժամանակը, դիտում ենք հեռուստացույց, ազատ ժամանակ ենք անցկացնում, բացի մեզից ստեղ կան նաև մեզ ուղեկցող սպայական անձնակազմ տրամադրված Ռուսաստանի կողմից, այս մեր հարևաններից մեկի սենյակն է, Սերբիայինը, կա մի քանի պետություն, օրինակ այս հարգում 4 պետություն կա։ Մենք ու մեզնից բացի էլ 3 պետություն։ Հիմնականում արդեն Սերբիանա, Հնդկաստանը, Իրան շատ հանգիստ են, հյուրընկալ, ջեր, շփող, սա մեր ննջասենյակն է, որտեղ որ մենք հանգստանում ենք ու գիշերներն ենք մնում։ Այստեղ կա գրեթե բոլոր հարմարությունները, ինչ որ պետք է լինի մեզ, հիմնականում առաջինը մեր սենյակն է։ Ոչ մի խախտում չկա սենյակներում, նույնիսկ որ զինվորական կարգում նույնն էլ այսպես ոչ մի չի մոռացվել։ Կոմունալ հարմարություններն կան։ Կա բաղնիկ, սուքարան, մեր համար լողանալու վայր։ Անձնակազմին են այցելում բանակային խաղեր 2017 միջազգային մրցումների հայաստանյան պատվիրակության ղեկավար գնդապետ Սասուն Բադասյանը եւ տանկային բիատլոնի հայկական մասնաճյուղի ղեկավար գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը։ Շրջայցերը պարբերական են, խնդիրներն ու նախապատրաստական աշխատանքները բազմազան։ Ղեկավարները շրջում են սենյակներով, հետաքրքրվում զինվորների առողջական վիճակով, սննդի ընդունման եւ հիգիենայի պայմաններով, անձնական հարցերով։ Հանգստի սենյակում էլ սպայական եւ շարքային անձնակազմի հետ ղեկավարների անցկացրած կարճատև խորհրդատվության ընթացքում շեշտը դրվեց նկատված փոքրիկ խնդիրները վերացնելու, զգոնությունն ու կարգապահությունը բարձրացնելու վրա։ Առավոտյան հանդիպումը եզրափակում է թեյը եւ անկեղծ ու անկաշկան զրույցը։ Մամուլի կենտրոնն է, որտեղ մինչ տանկային բիատլոնի բացման արարողությունը եւ առաջին տանկերի մենամարտը տեղի ունեցավ կարևորագույն միջոցառումներից մեկը։ Հենց այստեղ մասնակից թիմերի ղեկավարները վիճակահանության կարգով, պարկուչների միջոցով պետք է ընտրեն իրենց թիմի գույնը եւ մասնակցության փուլը։ Այն վերաբերում է տանկին, երթուղուն եւ թիրախներին։ Հարևան պետության եւ Անգոլայի թիմի ղեկավարներից հետո վիճակը քաշում է գնդապետ Բադասյանը։ Այսպիսով հայկական թիմը հանդես կգա դեղին գույնի ներքո և 5-րդ մեկնարկում։ Նույն մեկնարկում մեր առաջին մրցակիցները կլինեն Նիկարագուան, Վենեսուելան և Հնդկաստանը։ Գույների մեջ կա նաև առավելություններ։ Տեսնում ենք, որ թիրախային դաշտերի կանաչապատը, բնականաբար կանաչ գույնը դժվար է հայտնաբերել։ Վիճակահանությունից հետո պատասխանելով լրագրողների հարցերին, Ռուսաստանի Դաշնության ցամաքային զորքերի մարտական պատրաստության վարչության պետ, տանկային բիատլոնի գլխավոր մրցավար գնդապետ Արման Բենիկովը հանգամանալից անդրադարձավ մրցումներում իրականացված փոփոխություններին, ավելացված նորմատիվներին, հավելեց, որ յուրաքանչյուր տարվա հետ թիմերի վարպետությունը զգալիորեն բարձրանում է։ Ուստի մրցել, օրինակ 2013 թվականի կանոններով, բավականին դյուրին կլինի տանկիստների համար։ Իսկ լրագրողի այն հարցին, թե կա արդյոք ֆավորիտ, գնդապետ Բենիկովը պատասխանեց. Что значит фаворит? Ինչ է նշանակում ֆավորիտ? Ես կարող եմ նշել թիմերի առանձնահատկությունները։ Օրինակ, Մոնղոլիան սովորաբար ունենում է շատ ուժեղ մեխանիկ վարորդներ։ Խոսեմ Հայաստանի Հանրապետության մասին, ինչպես միշտ երիտասարդ անձնակազմ։ Նրանք միշտ երիտասարդներին են ներկայացնում, իսկ նշանառումները հայերի կազմում հիանալի են։ Կարծում եմ, մրցումները ցույց կտան ֆավորիտներին։ Ընդամենը քառորդ ժամ անց կլինի տարբեր ազգությունների տանկիստների այդքան սպասված հանդիպումն իրենց մարտական տեխնիկայի հետ։ Ընձեռված ազատ ժամանակն արդյունավետ օգտագործելով զրուցում ենք արդեն մտերիմ դարձած օտարերկրացիների հետ, կիսվում տպավորություններով ու մաղթանքներով։ Դրական ենք տրամադրված, վստահ ենք, որ մրցումները բարեհաջող կանցնեն։ Ուրախ եմ տեսնել այսքան մեծ քանակությամբ թիմեր։ Լավագույն մաղթանքներս բոլորին։ Վստահ եմ, դժվար է լինելու, ու թիմերը բավականին պատրաստված են երևում։
Բայց կարծում եմ, որ մրցումներում կարևորն ընկերությունն է՝ առողջ մրցակցությունը։ Տանկային բիատլոնը Զիմբաբվեի ու Հայաստանի միջև ընկերական հարաբերությունները ամրապնդելու եւս մեկ հիանալի առիթ է։ Հայլո։ Բարձ։ Մարտական տեխնիկայի շահագործման անվտանգության կանոններին, վթարված մեքենային օգնություն հասնելու տարբերակներին վերաբերող բաց դաս եւ եւս մեկ վիճակահանություն։ Տանկերի գույնը հայտնի է, այս անգամ ընտրվում են տանկերը։ Ահա նրանք՝ դեղին գույնով ներկված 4 ժամանակավոր հայկական T-72B3 արդիականացումով տանկերը։ Տղաներն ինչ խոսք ոգևորված են եւ այդ նույն ոգևորությամբ իրականացրեցին երկօրյա ընթացիկ նորոգման աշխատանքները։ Ստացան անհրաժեշտ պիտույքները, գործիքներն ու պարագաները ու րոպե անց անցան գործի։ Ստուգվում է ամեն ինչ, որքան է տանկը շահագործվել, կապի միջոցներ, ընթացային մաս եւ այլն։ Տեխնիկական վիճակի ակտերով ընդունում ենք մեզ վիճակահանությամբ հասած տանկերը, հետագայում կատարելու ենք սպասարկման աշխատանքները։ Որվա վերջում պարտադիր աշխատանքային խորհրդակցություն, կատարվածի համառոտ ամփոփում եւ հաջորդ օրվա խնդիրների մանրամասն առաջադրում։ Հաջորդ օրն առավոտյան տանկային բիատլոնի գլխավոր մրցավարի ցուցումով մասնակիցներն ըստ գույների բաժանվեցին 4 խմբի։ Նրանք ոտքով են անցնելու այն երթուղով, որով օրեր անց կմրցեն տանկերը։ Հանգամանալից եւ խստորեն խոսվեց անվտանգության կանոնների պահպանման, զենք զինամթերքի հետ վարման կարգի եւ երկօրյա սպասարկման աշխատանքներում նկատված թերությունների մասին։ Տանկային բիատլոնի կանոններում տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում անվտանգության որոշ կանոնների խախտման դեպքում կնշանակվեն լրացուցիչ շրջաններ կամ անձնակազմն ուղղակիորեն կհեռացվի մրցումներից։ Գործնականում ցուցադրվեց, թե ինչպես պետք է գործի անձնակազմը, եթե օրինակ պայմանականորեն տանկը վնասվել է կամ ականի պայթյունի հետևանքով հետագա շահագործման ենթակա չէ։ Այնուհետև խմբերի բաժանված թիմերը գլխավոր մրցավարի ուղեկցությամբ ոտքով անցան երթուղով։ Վերջապես այն երկար սպասված օրը, երբ մասնակից թիմերին հնարավորություն տրվեց վարել տանկերը մինչև կրակային բնագից եւ իրականացնել առաջին մարտական կրակը։ Նպատակը տանկերի կրակային միջոցների նշանազարկի բերումն է։ Մասնակիցները կրակը վարելու են 7.62 մմ-անոց զուգակցված ՊԿՏ մագնիշի գնդացրից, 12.7 մմ-անոց զենիթային գնդացրից եւ 125 մմ-անոց հարթափոխարանոթից։ Առաջին ու մինչև բիատլոնի բացման արարողությունն ու առաջին մեկնարկը վերջին համազարկերը։ Յուրաքանչյուր տանկին 5 արկ եւ սահմանափակ քանակության փամփուշներ։ Այսքանն էլ բավական էր մեր տանկիստերին տանկն ու նրա սպառազինությունը նշանազարկի բերելու եւ թիրախներն անվրեպ կոչելու համար։ Առայժմ այսքանը, դեռ 2 օր անձնակազմերը հնարավորություն կունենան կատարել վերջնական շտկումներ, սպասարկման աշխատանքներ, իսկ բացման հանդիսավոր արարողությունից հետո կսկսվեն իսկական տանկային մենամարտերը։ Ծավեն Մաթևոսյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուժ, Մոսկվա։ Թողարկման այս հատվածում բանակային անցուդարձին մի շարք ուշագրավ դրվագներ մեկ տեսաշարով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության եւ Քանզասի ազգային գվարդիայի միջև համագործակցության շրջանակներում իրականացվող ծրագրերի արդյունքներն են ամփոփվել հուլիսի 26-ին Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի եւ ԱՄՆ Քանզաս նահանգի ազգային գվարդիայի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Լի Թավանալի գլխավորած պատվիրակության ու մեր երկրում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Ռիչարդ Միլսի հետ հանդիպան ընթացքում։
Զինհաշմանդամների առողջության վերականգնման հետ կապված խնդիրները մշտապես լինելու են Պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում։ Այս մասին Վիգեն Սարգսյանը հավաստիացրել է Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցում զինվորական հաշմանդամների վերականգնողական կենտրոնի ստեղծման նախաձեռնող խմբի անդամների և կենտրոնում ապակինվող զինհաշմանդամների հետ հանդիպման ընթացքում։ Հուլիսի 26-ին էլ վարչական համալիրում կայացել է սահմանամերձ համայնքներում համակարգման ենթակա հարցերի լուծման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի 4-րդ նիստը։ Հանձնաժողովի նախագահ, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի ղեկավարությամբ։ Սահմանամերձ համայնքներում ներդրումային ծրագրերի իրականացման, դպրոցների և մանկապարտեզների դիմաց պատնեշների, հրետակոծությունից պատասխանելու նպատակով թաքստոցների կառուցման, յուղատնտեսական նշանակության հողատարածքներ տանող ճանապարհների բարեկարգման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ տրված հանձնարարականների կատարման ընթացքի մասին զեկույցներով հանդես են եկել համապատասխան նախարարությունների ներկայացուցիչները, իսկ համայնքների ղեկավարները ներկայացրել են իրենց դիտարկումներն ու առաջարկությունները։ Հուլիսի 24-ին և 25-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարաններում կայացել է հիշյալ ռազմաուսումնական հաստատությունների և մեկամյա սպայական դասընթացների 2016-2017 ուսումնական տարվա շրջանավարտների ծառայության վայրերի ընտրության վիճակահանությունը, որը ղեկավարել է Հանձնաժողովի նախագահ, Պաշտպանության նախարարի տեղակալ Արտակ Դավթյանը։ Շրջանավարտները, ովքեր ուսումնառության ընթացքում ձեռք են բերել մասնագիտական անհրաժեշտ գիտելիքներ և հմտություններ, ըստ սահմանված կարգի վիճակահանության պատրել են այն զորամասերը, որ կանցկացնեն սպայական ծառայության առաջիկա տարիները։ Շաբաթվա ընթացքում Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է խորհրդակցություն, որը վարել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Քննարկվել են մի շարք հարցեր, մասնավորապես հատկացվող վարելիկի ուղեգրերը, փաստաթղթային ձևակերպումները, շահագործվող տեխնիկայի սպասարկման աշխատանքները պատշաճ կազմելու և իրականացնելու համար։ Գեներալ-լեյտենանտ Մովսես Հակոբյանը զորամիավորումների, զորամասերի հրամանատարների սպառազինության գծով տեղակալներին տվել է հանձնարարականներ։ Հանդիսավոր միջոցառում զորամասերից մեկում կազմավորման 25-րդ տարեդարձի կապակցությամբ հնչել են շնորհավորական խոսքեր ու բարեմաղթանքներ։ Կարևորվել է զորամասի անցած ճանապարհն ու ներկայիս գործունեությունը։ Միջոցառումն ավարտվել է հանդիսավոր քայլերթով ու աչքի ընկած զինծառայողներին խրախուսական պարգևներ հանձնելու արարողությամբ։ Եվ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի տարեկան տոնի արդիվ հուլիսի 25-ին տեղի է ունեցել ֆուտբոլային հանդիպում Հայաստանի ազգային հավաքականի վետերանների և ռազմական համալսարանի հավաքական թիմերի միջև։ Ընկերական մթնոլորտում անցած հանդիպումն ավարտվել է վետերանների հաղթանակով։ Հայ-ռուսական զորքերի միավորված խմբավորման ծրագիրն արդեն լիարժեք կյանքի է կոչվում։ Այս շաբաթ Կրեմլին նույնպես վավերացրել է խմբավորման մասին համաձայնագիրը։ Թեմայի և ադրբեջանական արձագանքի մասին իր դիտարկումն է ներկայացնում Գևոր Կալթունյանը։ Ողջույն։ Այս շաբաթ Մոսկվայում վավերացվեց Հայաստանի ու Ռուսաստանի զորքերի միավորված խմբավորման մասին համաձայնագիրը։ Թե ինչ է նշանակում միավորված խմբավորում, շատ է խոսվել։ Փաստացի դա հերթական քայլն է մի կողմից երկու պետությունների անվտանգային համակարգն ամրապնդելու, մյուս կողմից դաշնակցային հարաբերությունները խորացնելու ուղղությամբ, երկու կարևոր ուղղություն, որոնք չէին կարող անհանգստություն չառաջացնել հարևան երկրներից մեկում։ Անհանգստությունը Բաքվում կապված Երևան-Մոսկվա խորացող հարաբերությունների հետ իհարկե նոր չէ, բայց ակնհայտ է, որ զորքերի միավորված խմբավորման թեման կտրուկ շեշտադրել է ադրբեջանական այսպես ձևակերպենք մտահոգությունը։ Հասկանալ իհարկե կարելի է, մտահոգվելու բան անկասկած կա, իսկ մտահոգությունը մի երևույթ է, որը որպես կանոն դրդում է որոշակի հակաքայլեր անել։ Այլ խնդիր է, որ Ալիևյան պատկերացումները էֆեկտիվ հակաքայլերի մասին մեղմ ասած ոչ միշտ է, որ աղերս ունեն իրականության հետ։ Տրամաբանական զուգադիպությամբ հենց այն օրերին, երբ պետք է վավերացվեր վերնշված համաձայնագիրը, ադրբեջանական ողջ պետական կարոշչամեքենան լծվեց հայ-ռուսական հարաբերությունները քարուքանդանելու գործին։ Ֆասերա անգով ադրբեջանական լրատվամիջոցներն սկսեցին սարսափազդու վերլուծականներ սպրդել դավաճան Հայաստանի մասին, որը ճամփա է բռնել դեպի ՆԱՏՕ։ Հիմնավորումն էլ կա։ Հայկական զինվորականները դավադրաբար մասնակցում են ՆԱՏՕ-ի կազմակերպած զորավարժություններին, հերիք չէ։ Մի բան էլ, Հայաստանի պաշտպանության նախարարը ոչ ավել, ոչ պակաս Բրյուսել է մեկնում մասնակցելու Հյուսիսատլանտյան դաշինքի նիստին։ Իսկ դա պատկերացնում եք, չէ՞, ինչ է նշանակում, օրինակ ձեռք սեղմում ՆԱՏՕ-յական երկրների ղեկավարների ու բարձրաստիճան պաշտոնյաների հետ, միգուցե անգամ համատեղ ճաշեր, ընթրիկներ և այլն։ Սարսափելի է, չէ՞։
Ու եթե համադրում ես երկու այդ ահավոր փաստերը, հայերի մասնակցությունը զորավարություններին եւ նախարարի բրյուսելյան այցը, ապա ճշմարտությունն ակնհայտ է դառնում. Հայերը դավաճանում են Ռուսաստանին եւ ճամփաբռնում դեպի ՆԱՏՕ, թիկունքից դանակով արվածելով Ռուսաստանին։ Բայց թիկունքին ստացած դանակի արվածից չգիտես ինչու ցավում է ոչ թե ռուսների, այլ ադրբեջանցիների սիրտը։ Ցավում է այնքան, որ այնտեղ ուղղակի գոռում են դավաճան Հայաստանի մասին, ավելի ճիշտ փորձում են հուշել Մոսկվային մեր մասին։ А теперь, Федя, скажи Васе, все, что ты ему сказал раньше, нормально, на гражданском языке. Этот нехороший человек предаст нас при первой опасности. Սակայն այստեղ փոքր, բայց բավական ուշագրավ դրվակ կա։ Բանն այն է, որ երբ ադրբեջանցիները որպես հայերի դավաճանության հիմնավորում բերում են Հայաստանի պաշտպանության նախարարի Բրյուսելյան այցը, մի տեսակ առանց էմոցիաների նշում են, որ այդ նիստին Ադրբեջանը նույնպես մասնակցել է։ Հունիսի 29-ին Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ՆԱՏՕ-ի հետ բանակցությունների է մեկնել Բրյուսել և մասնակցել Դաշինքի Աֆղանստանի առաքելության մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդակցությանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը խորհրդակցությանը նույնպես մասնակցել է, սակայն ավելի ցածր մակարդակով։ Լրագրության այս գլուխ գործոցում ամենաուշագրավը վերջին կտորն է, որտեղ նշվում է, որ Ադրբեջանը նույնպես մասնակցել է, բայց ավելի ցածր մակարդակով։ Հիշում եք, չէ՞, Հայաստանից մասնակցում էր պաշտպանության նախարարը։ Բաքվում պնդում են, որ իրենց մասնակցությունն ավելի ցածր մակարդակով էր։ Իրականում տղերքը համահանել են։ Բանն այն է, որ նշված նիստին Ադրբեջանից մասնակցել է այդ երկրի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը մեկնել է Բրյուսել։ Ինչպես հաղորդում են պաշտպանության նախարարության մամլոցառայությունից, Զաքիր Հասանովը հունիսի 29-ին մասնակցելու է Աֆղանստանում ՆԱՏՕ-ի վճռական աջակցություն առաքելության աջակցող երկրների պաշտպանության նախարարների նիստին։ Փաստացի թե Հայաստանը եւ թե Ադրբեջանը միևնույն միջոցառմանը մասնակցել են միևնույն պաշտոնյաները։ Բայց եթե ադրբեջանցիներն այդքան վստահ կերպով ասում են, որ իրենց մասնակցությունն ավելի ցածր մակարդակով է, ապա պետք է ենթադրել, որ իրենք ընդունում են, որ Հայաստանի պաշտպանության նախարարն ավելի բարձր մակարդակ է, քան Ադրբեջանի պաշտպանության նախարարը։ Բան չասացինք։ Բայց որ նեղվում են իրենց նախարարի ցածր մակարդակի համար մտածելու թեմայի։ Ի վերջո հիշում եք, չէ՞, ՆԱՏՕ-ականների հետ ձեռք սեղմել կա, ճաշել կամ ընտրել կա։ Ցածր մակարդակով նախարարի պարագան նեղվելու բան հաստատ կա։ À la maison, du seran le stores, du kenatsa sores, pa inchenasies umnes beresova. Եկել պես փայլուցես։ Բայց սա կարևոր չէ, իրենք իրենց նախարարը։ Այս ամենի մեջ ամենակարևորը հարցադրումն է։ Արդյոք Բաքվում իսկապես հավատում են, որ այսպիսի մանր մունր խորամանկություններով կարող են որևէ կերպ ազդել հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Արդյոք մեր հարաբերությունների մասին պատկերացումներն այդ աստիճան մակերեսային են։ Եթե այո, ապա մակարդակի խնդիր անկասկած կա։ Առողջ եղեք։ Այլ թեմաների մասին, երկու շաբթին ամառային զորակոչի վերջին օրն է։ Զինված ուժերի համալրումն իրականացվել է սահմանված կարգով եւ առանց խնդիրների։ Եվ ավելին, բոլորն են փաստում, որ տարեց տարի զորակոչն իրականացվում է ավելի բարձր մարտական տրամադրվածությամբ։ Բանակային հուլիսն առանձնահատուկ է նաեւ զորացումով։ Զորամասեր մեկնողներին զուգահեռ տուն է վերադառնում ծառայությունն ավարտած հերթափոխը։ Զինվորական էստաֆետն արդեն փոխանցված է, նորեկներն այս օրերին ձգտում են արագ և հիմնավորապես սերտել բանակային կարգ ու կանոնի բոլոր նրբությունները։ Մանրամասները տեսանյութում։ Ամառային զորակոչի վերջին մասնակիցներն են, գրեթե վերջին, եւս 2 օր եւ գործընթացը կավարտվի վերջին օրվա վերջին հերթափոխն էլ կուղևորվի զորամասեր ու կանցնի զինծառայության, նոր ու զինվորական կյանքի։ Հանդերձավորումն արդեն սահմանված եւ հաստատված կարգ է ու օրինաչափություն նաեւ այս զորակոչի համար։ Հավաքականում ավարտվում է քաղաքացիական կյանքը, սկսվում զինվորականը հենց արտաքին տեսքից։ Ես համազգեստը ավելի հարմար է, քան ես սպասում էի։ Ամենամյա զորակոչի այս տարվա նորարարությունը դրսից բերվող ուտեստների արգելումն էր, զինակոչիկների սննդի ապահովումը, նոր մենյուն, որը գոհացնում էր յուրաքանչյուրին։ Ընդ որում, հավաքականում զինակոչիկները նախաճաշում էին, ճաշում, ընտրում։ Կարելի ասել, քնից չենք տարբերում։ Բժիշկները հավաքականում էին զորակոչի ամբողջ ընթացքում հերթապահությամբ ու գործընթացին հետևելով օրը 24 ժամ։ Լսել են զինակոչիկներին, արձանագրել գանգատներն ու անհրաժեշտության դեպքում զեկուցել վերադասին զինակոչի
բաշկին ուղեգրել հոսպիտալներ։ Զորակոչի հիմնական ամիսը հուլիսն է, մինչդեռ ավելի երկար եւ ժամանակատար են պատրաստությունները, որից հետո միայն զինակոչիկները ստանում են մեկնման ծանոցագրեր ու սկսում ծառայությունը։ Այսպես եւ այստեղ էր սկսվում յուրաքանչյուրի օրը, այնուհետև շարունակվում եկեղեցում։ Ծառայության փաստացի մեկնարկը տալիս էին հավաքականում, երբ անցնում էին հանձնաժողովներով, ստանում էին անվանապիտակներ, դասակարգվում էին ու հայտնվում գլխավոր սենյակում։ Զորակոչը նախատեսված բոլոր միջոցառումները կատարված են, պաշտպանության նախարարի համառոտ ստեղծված բոլոր հանձնաժողովներն իրենց աշխատանքները կատարել են առանց թերությունների։ Զորակոչի վերջը մի քանի օր է մնացել, մենք ավարտենք, ոչ մի խնդիր կորնելներ չեն լինի։ Կազմ զորահավաքային վարչության պետն անձամբ է հետևել զորակոչի ամբողջ ընթացքին, թափանցիկ աշխատանքին ու վիճակահանությանը։ Գեներալ Քոչունցն է արձանագրում, ամբողջ ընթացքին հետևել են ծնողները, վավերագրել տեսախցիկները, մշտական տեղակայման վայրի ընտրությունն արել հենց իրենք զինակոչիկները։ Վիճակահանությունը իրականացվում է մեծ պատրաստվածությամբ, կազմակերպվածությամբ և արդարության սկզբունքների հիման վրա։ Զորակոչի ամբողջ ընթացքում Հանրապետության մարզերում և մայրաքաղաքում աշխատել է կենտրոնական բժշկական հանձնաժողովը, ընդունել առողջական խնդիրներ ունեցող զինակոչիկներին, ուսումնասիրել գործերն ու ծառայության վերաբերյալ որոշում կայացրել։ Զորակոչիկների հիմնական մասն արդեն ծառայության է անցել, հարմարվել զինվորական օրակարգին, վերկացին ու ամենօրյա մարզումներին։ Ընդ որում մեծ ակտիվությամբ են պատրաստվում, օրեր անց զինվորական երթում են տալու, հետո անցնեն տեսական ու գործնական պարապմունքներին, ավելի ուշ նաև իրականացնեն մարտական հերթապահություն։ Նրանց համար ծառայությունը նոր է սկսվում, շատերի համար սա ավարտական ակորդն էր, զորակոչին զուգահեռ զորացրում է։ Պարտքը կատարած երիտասարդներն արդեն պատվով վերադառնում են տուն, վերջին խորհուրդները տալով կրտսեր զինակիցներին։ Այն ընթացքի մեջ է, և ինչպես համալրումը, այնպես էլ զորացրումը ավարտվելու է այս ամսվա 31-ին։ Զորակոչը կավարտվի հուլիսի 31-ին, օգոստոսը տոնական է հատկապես նորեկների համար, երթման արարողությունն է, որից էլ սկսվում է ծառայության գլխավոր ու պատասխանատու շրջանը, սովորել ավակներից ու լինել նրանց կողքին ցանկացած պահի։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Տղերք ջան, ձեզ համար սկսում են նոր և շատ պատասխանատու փուլ, և նույնքան կարևոր է այս փուլը ձեր ընտանիքի և սիրելիների համար։ Ցանկանում եմ, որ ձեր ծառայությունը լինի շարունակական խաղաղության ընթացք բոլորիս համար։ Մենք միշտ ձեզ հետ ենք, հոգով և մտքով, քանի որ մեր ապահով կյանքի համար հենց ձեզ ենք պարտական։ Մեր նկարահանող խումբն այս շաբաթ այցելել է Հանրապետության զորամասերից մեկն ու հետևել երիտասարդ մարտիկի դասընթացին։ Զինվորական կեցվածքի վերջին սրբագնումների փուլն է բանակային կյանքում չափազանց կարևոր իրադարձությունից առաջ։ Օրեր անց նորակոչիկների երթման արարողությունն է։ Հավասար, զգաստ, հավասարությունը ձախ կամ աջ, այս օրինակ եւ այլ հրամաններ նրանք դեռ շատ կլսեն։ Ազգային բանակի նորակոչիկներն են։ Ուսումնական վաշտի հրամանատար Մկրտիչ Կոբելյանի օգնությամբ ու ցուցումներով նրանք պատրաստվում են զինվորական երթման հանդիսավոր արարողությանը։ Իսկ մինչ այդ անհրաժեշտ է անցնել նորակոչիկի պատրաստության 4 շաբաթյա դասընթաց՝ ֆիզ պատրաստություն, կրակային ու շարային պատրաստություն եւ այլն։ Հակոբյան եղբայրների նույնիսկ Հայաստանից հեռու գտնվելը չի խանգարել գիտակցելու հայրենիքի պաշտպանության գործի կարևորությունը։ Նրանք Ռուսաստանի Դաշնությունից վերադարձել են հայրենիք իրենց պարտքը կատարելու։ Արմանն ու Տարոնը չեն բացառում, որ ծառայությունից հետո մշտապես կհաստատվեն Հայաստանում։ Իսկ մինչ այդ կանեն հնարավոր ամեն ինչ հայրենիքի պաշտպանության գործը պատվով կատարելու համար։ Հանդիսավոր կերպով երթվում է անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը։ Մինչ մյուսները շարահրապարակում շարային քայլի նրբություններն են սերտում, նորակոչիկների մեկ այլ խումբ էլ առաջիկա 2 օրերին նախնական զինվորական պատրաստություն պետք է անցնի, որից հետո միայն մյուսների նման կկարողանան շարք կանգնել ու պատրաստվել զինվորական երթման իրենց հերթին։ Առաջին քայլը զորամասի հրամանատարության համար ամենաառաջնայինն է։ Այս փուլում նորակոչիկները զորամասի բուժանձնակազմի կողմից մանրակրկիտ բուժզնության են ենթարկվում, այնուհետ ուսումնական վաշտի ավակ Դավիթ Եղիկյանի օգնությամբ նրանք ծանոթանում են համազգեստի կրման կանոններին, սովորում ինքնուրույն հարդարել այն։ Ես Տիգրանն եմ, առաջին օրն է ինձ ծառայում եմ։ Հիմա մենք գտնվում ենք կենցաղային սպասարկման սենյակում, որտեղ մեզ ծանոթացնում են համազգեստի կրման կանոնների հետ, որի բաղկացուցիչ մասերից մեկը ենթալուծիքի կարման կարգն է։
Կարծում եմ լավ է ստացվում։ Մինչ տղաների մի խումբը համազգեստն է հարդարում, սպա հոգեբան Վահագն Չոբանյանը մեկ այլ խմբից անոթացնում է զորամասի անցած պատմական ուղուն, բանակային համակեցության նրբություններին, զինվորական կարգու կանոնին, օրվա կարգացուցակին։ Կապիտան Չոբանյանը նորակոչիկների զորամաս հասնելու առաջին իսկ օրն առանձին հանդիպում է յուրաքանչյուրի հետ, ծանոթանում, զրուցում, կազմում զինծառայողի որակական բնութագիրը, համապատասխան գրառումներ կատարում հայրենիքի պաշտպանի անհատական գրքույկում։ Ես Հովանեսն եմ, արդեն 6 օր գտնվում եմ ծառայության մեջ, մինչև ծառայությունն է սովորում եի հայ-ռուսական սլավոնական համալսարանում էկոնոմիկայի բաժնում, այժմ ես եւ իմ զինակից ընկերները պատրաստվում ենք երթման պատվոր արարողությանը, հույսում եմ որ պատվով դուրս կգանք մեր ծնողների առջև։ Մինչ տղաները զբաղված են որպես զինվոր իրենց իրավունքներին ու պարտականություններին ծանոթանալով, ճաշարանում ճաշն արդեն պատրաստ է։ Տիկին Անահիտը պատրաստվում է նորակոչիկների առաջին հյուրասիրությանը։ Ուրեմն այսօրվա համար մեր զինվորների համար պատրաստել են որպես առաջին տեսակի ճաշատեսակ ոսպով ապուր։ Պատրաստված է ըստ պահանջված սննդի ու մեր խղճի։ Ճաշի մեջ դնում եմ և սնունդը, և մայրական հոգիս։ Զորամասում նախատոնական տրամադրությունը նկատելի է ամենուր։ Երթման արարողությանը հաշված օրեր են մնում։ Անհրաժեշտ է եւս մեկ անգամ վերանայել սովորածը, նկատել բաց թողումները, կատարել շտկումներ, եւս մի քանի օր եւ հայրենիքի պաշտպանների նոր սերունդը կերտվից առայել հայրենիքին՝ Հայաստանի Հանրապետությանը։ Նաիրա Համբարձումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Սիրելի հայրենիքներ, Հայոց բանակին զորագրվելու քաչասիրտ տղերք, ձեզ բարի ծառայություն եմ մաղթում, մենք ձեզ շատ սիրում ենք, ինչպես որ դուք եք սիրում երկիր, տուն, սրբություն, Հայոց դրոշ, Հայոց ոգի, բայց առ մնաք տղեք, լավ գնաք, լավ գաք։ Պաշտպանության նախարարությունը շարունակում է խիստ վերահսկողություն իրականացնել մատակարարման գործընթացի հայտարարվող մրցույթների եւ մատուցվող ծառայությունների նկատմամբ։ Այս իմաստով ուշադրության կենտրոնում է հատկապես գործընթացի թափանցիկությունն ու մատակարարվող ապրանքների բարձր որակի ապահովումը։ Ընդ որում, սա այս ուղղությամբ կատարվող աշխատանքի ընդամենը մի մասն է։ Պաշտպանության նախարարության պատասխանատու կառույցները պարբերաբար հանդիպում են համագործակցող կազմակերպությունների հետ եւ քննարկում նոր առաջարկներն ու հնարավորությունները։ Պաշտպանության նախարարությունը համագործակցող մատակարարներին արդյունաբերող կազմակերպություններին առաջարկում է իրենց արտադրությունը կազմակերպել նաև սահմանամերձ համայնքներում, ընդ որում այդ դեպքում կլինեն մի շարք արտոնություններ հարկային դաշտում եւ հայտարարված մրցույթներն իրականացնելիս։ Առաջ կամ կներկայացնեն որոշակի ծրագրեր, թե ոնց են պատկերացնում իրենք, որ ուրեմն տարածաշրջանում եւ ինչ արտադրություն են նրանք կնախատեսում հիմնել։ Իհարկե մենք էլ խնդրեցինք, որպեսզի ներկայացնեն նաև, թե ինչ արտոնություններ են իրենք ակնկալում ստանալ։ Կազմակերպությունների ղեկավարները լսեցին ու խոստացան քննարկել իրենց ղեկավար կազմի հետ, որից հետո ներկայացնել առաջարկներ ու նախագծեր։ Խորհրդակցությանը մասնակցում էին հատկապես մանր և միջին ձեռնարկատերությամբ զբաղվող և զինված ուժերին զինվորական համազգեստով ապահովող կառույցների ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի ղեկավարը բարձրաձայնեց նաև գործընթացին վերաբերող մի շարք հարցեր, այդ թվում դերձակի ծառայություններ մատուցող ընկերություններին կանխավճար տրամադրելու հարցը։ Կանխավճարի հետ կապված ճիշտ գաղափար է, որ ասենք մատակարարը կարողանա գոնե այդ գումարով հումք ձեռք բերի ժամանակացույցով մատակարարի։ Ներառելով լուծումներ առաջիկա մրցույթներին և ամենօրյա բան աշխատանքի արդյունքները վերլուծելով ստանում ենք արդյունքներ, արդյունքը այս ասում եմ, այսօր մենք կտեսանք մեր մատակարարների հայտնածակարծիքից, որ գրեթե չկա որևէ խնդիր, իսկ պարզ բացակայում է, ուրեմն արհեստական միջամտությունները մրցույթներին։ Թեթև արդյունաբերությամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչներն իրենց հարցերն ուղղեցին նաև գերատեսչության նյութատեխնիկական ապահովման պատասխանատուներին ու քննարկեցին առաջիկա ամիսներին անցկացվող մրցույթներին և կնքվող պայմանագրերին վերաբերող հարցեր։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։
Եվ ռեպորտաժ առաջնագծից այստեղ հերթապահություն են իրականացնում արդեն փորձառու զինծառայողները։ Մարտական դիրքը հայրենիքի իրենց վստահված սահմանի փոքր, բայց կենսականորեն կարևոր հատվածը համարելով իրենց տունը։ Տղաները մարտական խնդիրը կատարում են անթերի, իսկ անհրաժեշտության դեպքում գործում անվրեպ։ Այս ամենն արձանագրել են իմ գործընկերները։ Բերքաբերցիները վստահ են իրենց ամեն խաղաղորվա համար երախտապարտ են դիրքը պահող տղերքին, տիկին Ամալիայի թորնիկն էլ է համազգեստ գրում, ազգային բանակի սպա է, ասում է սովորական բան է, սահմանամերձ բնակավայրերում զինվոր լինելն ամենապատվաբեր ու ամենաընդունված զբաղմունքն է, ծառայում են, իրենց հողը պահում ու ինչու ոչ, նաև ընտանիքի ապրուստն ապահովում։ Արշավիրը դեռ շատ փոքրիկ է հասկանալու համար, թե հայրիկն ինչու է համազգեստ գրում, ինչու է օրերով ու շաբաթներով բացակայում ընտանիքից, բայց Գորին Գևորգն արդեն պատմել է, որ գյուղը երիզող բարձր սարերից այն կողմ հակառակորդն է, ով ուզում է ապացուցել, որ ավելի ուժեղ է, քան իրենց հայրիկն ու նրա ընկերները, իսկ հայրիկը ամեն օր դիրք է բարձրանում, որպեսզի թույլ չտա հակառակորդին սարն անցնել ու տեր դառնալ իրենց տանն ու այգուն։ Դե ապրում եմ այս գյուղում, ունենցա որ ասենք ստեղել, որ սահմանի վրա էր, որոշեցի ավելի լավ այստեղ ծառայեմ, համ գումարային պահով իմ ընտանիքը պահեմ, համ էլ իմ սահմանի համար ինչ-որ մի բան օգուտ կտամ էլի։ Գևորգի ու նրա մարտական ընկերների հետ ծանոթությունը շարունակում ենք մարտական հենակետում։ Այստեղ տղաներն ապրում են մի ընտանիքի պես, ուսուսի տված կիսում միմյանց հոգսն ու հայրենիքը պաշտպանելու դժվարին գործի ծանրությունը։ Գևորգը վստահեցնում է տղաներից յուրաքանչյուրը սիրով ու բարձր գիտակցումով է վերաբերվում ծառայությանը։ Դա երևի նաև լավ հրամանատար ունենալով է պայմանավորված։ Մարտական հենակետում մեզ դիմավորում է վաշտի հրամանատար կապիտան Հրայր Խաչատրյանը։ Հրայրն առաջին մասնագիտությամբ սպորտային լրագրող է, երկու երեխաների հայր։ Հետաքրքրվում եմ, ինչու, ինչպես փոխեց մասնագիտությունը։ Պարզվում է Խաչատրյանների ընտանիքում զինվորական մասնագիտությունը ժառանգաբար հորից որդուն է փոխանցվում։ Պապն էլ է զինվորական եղել, հայրն էլ։ Եկավ մի պահ, որ հասկացավ, իր իսկական տեղը բանակում է։ Այնպես ստացվեց, որ եղբայրն էլ որոշեց ծառայության անցնել զինված ուժերում, ու հիմա երկուսն էլ սպայական ուսադիրներ են կրում։ Ինքն այստեղ է սահմանը պահում, եղբայրն էլ հանրապետության մեկ այլ հատվածում։ Հետաքրքրվում ենք մարտական դիրքի անձնակազմի պատրաստվածությամբ։ Հրայրն անկեղծանում է. Մարտունակությունը մեր գտնում է բավականին բարձր մակարդակի, անձնակազմի բարոյական վիճակը շատ կայուն է, անձնակազմը մեկ ընտանիքի պես սերտորեն համագործակցելով մեկը մյուսի հետ, հակառակորդի հետ կապված ես կարող եմ ասել, որ հակառակորդը շատ հաճախ է դիմում սադրիչ գործողությունների, բայց որին համապատասխան ստանում է համարժեք պատասխան։ Ամեն ինչ ասված է, հստակ արտացոլված հենակետը պահող տղաներից յուրաքանչյուրի հայացքում։ Տղաները հակառակորդին, պատերազմին ու խաղաղությանն առնչվող իմ երկար բարակարծերին ի պատասխան գետնատնակի առաստաղի անկյունում ծիծեռնակի հյուսած գույնն են ցույց տալիս ու հավաստիացնում, սա նշանակում է, որ իրենց գործն արդար է եւ որ բերքաբերում խաղաղ լուսաբացները հարատև են լինելու։ Նայարա Համարծումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված Պետական սահմանի մարտական դիրքը Պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար Մարտավորվում եմ ցերորեն կրել Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Լինել զգոն և խիզախ Պատվով կատարել որդիական մարդկս Հայրենիքիս Եկեղեցուս Ընտանիքիս Ծնողներիս Զինակից ընկերներիս Ժամահատաներիս սերը Հարգանքն ու պատիվ վաստակելու համար Աստորնությամբ Հզոր ավատքով Միշտ պատրաստ եմ մարդին Անոնիմ Մեր Եմ համայն Հայաստանի ապագայի Երդվում եմ Եթերում Զինուժն էր, շարունակեք հետևել մեզ նաև Արցանց պաշտոնական կայքի, սոցցանցերի և մեր YouTube-յան էջի միջոցով։ Ընդ որում մասնակցեք նաև Զինուժի նոր ու հետաքրքիր նախաձեռնություններին, որոնց մասին տեղեկատվությունը նույնպես կարող եք գտնել մեր ցանցային տիրույթում։
Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղությամբ և մինչև նոր հանդիպում։